կվեգակ։ Ում եք, ում հարազատներն եք, ում եք սպասում։ Իմ որդու, ստեղ ուսում։ Ո՞վ է ձեր որդի, որտեղից եք։ Ինչո՞ր։ Ավագյան Հրաչ։ Խոսել եք, ձեզ հստակ ժամ չեն ասել երբ են լինելու։ Արդեն եկի ասել եք, ուզեք խոսացեք, էլ չու։ Գելիք, շնորհակալim։ Չէ, էլ ժամ որն է, մի ուրա գուկա դուք եք տեսնիք ներեր։ Ուրիշ պետք է խոսամ։ Հա, մի ամիս առաջ կար մի խաչով խոսացել ենք։ Քանի՞ առաջ եք իմացել, որ գալու եք։ Ամսի 7-ին ենք իմացել։